Ակալություն, մեծարգու պարոն վարչապետ, ես եւս կփորձեմ մի հարց տալ, որը հետաքրքրում է մեր հանրությանը, ու կլինեմ շատ կարճ. Ինչ խնդիր է փորձում լուծել Ադրբեջանը իր այս ագրեսիվ գործողություններով ու բացահայտ ագրեսիայով? Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ. Ես կարծում եմ եւ ինչ որ ասեմ, գուցե շատերին տարօրինակ կթվա, որ Ադրբեջանը այսպիսով արտահայտում է իր անբավարարվածությունը 44-օրյա պատերազմի արդյունքներից։ Սա ես հասկանում եմ, որ շատ տարօրինակ բան եմ հիմա ասում, եւ հասկանում եմ նաեւ, որ հիմա շատ մանրամասներ գուցե չեմ կարող ասել, բայց նաեւ պիտի արձանագրեմ հետեւյալը, որ ինչքան էլ մենք երջանիկ չենք 2020 թվի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունից, դա փաստ է, որ երջանիկ չենք, բայց ակնհայտ է, որ հենց նոյեմբերի 10-ից սկսած Ադրբեջանը պայքարում է Եռակողմ հայտարարության դրույթները իջիկ դարձնելու համար եւ պայքարում է Եռակողմ հայտարարության 3 հիմնական դրույթների դեմ. Առաջինը, որ կա Լեռնային Ղարաբաղ, երկրորդը, որ Լեռնային Ղարաբաղը ունի շփման գիծ, որի պաշտպանությունը եւ անվտանգությունը երաշխավորում է Ռուսաստանի Դաշնությունը, եւ Ռուսաստանի Դաշնությունը Լեռնային Ղարաբաղի եւ պաշտպանության գծի այդ թվում Լաչինի միջանցքի անվտանգության երաշխավորն է, եւ Լաչինի միջանցքը ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապ ապահովելու համար։ Այս երեք դրույթները ունեն անկյունաքարային նշանակություն, եւ փաստն այն է, որ Ադրբեջանը պայքարում է այս երեք դրույթների դեմ։ Եվ նաև թույլ տվեք ասել, որ իմ կարծիքով իր դիրքորոշումներում Ադրբեջանը որոշակիորեն խճճվել է, որովհետև օրինակ ասելով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահման չկա եւ ինքնորդային միության սահմանները չի ճանաչում, օրինակ այդտեղից տրամաբանական հարց կարող է ծագել, բայց ինչի հիման վրա են ադրբեջանցիները պնդում, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, ինչի հիման վրա են պնդում դա։ Եվ իմ կարծիքով Ադրբեջանը արտահայտում է 44-օրյա պատերազմի արդյունքներից իր անբավարարվածությունը, եթե կարճ այս կարծիքին է։ Եվ ինչալոց դրանում համոզվում է, դա համոզմունքը նաև այս համոզմունքը ձևավորվել է նաև բանակցային սեղանի շուրջ տեղի ունեցող խոսակցությունների հիման վրա։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եւ մյուս հարցս, մենք խոսեցինք դիրքային որոշ կորուստների մասին, որոնք եղել են նաև 3, իսկ այսօր ունենք իրավիճակ, երբ հետ ենք բերել որոշակի կորուստված դիրք, ես կարծում սա շատ կարևոր է իմանալը բոլորի համար, եւ ընդհանուր առմամբ արդյոք դուք տեսնում եք որակական փոփոխություն զինված ուժերի գործողություններում նախորդ տարվա եւ 44-օրյա պատերազմի վերջնամասի հետ համեմատած? Շնորհակալություն։ Ես գիտեք, եկեք այդ մարտական գործողությունների նրբությունների հետ կապված դիրք եւ այլն այդ հարցին չանդրադառնամ, որովհետեւ կներեք, գուցե նաեւ կոպիտ հնչի, մենք դիրքի խնդիր չենք լուծում ընդհանրապես, մեր քաղաքական խնդիր Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելն է, եւ ագրեսորը Հայաստանի տարածքից պետք է դուրս գա։ Հայաստանի տարածքը այն տարածքն է,
vore vori vrea Hayastani Hanrapetutyunə hrçakel e ankakhutyun, da haykakan sovetakan socialistakan hanrapetutyan taratskne. Yev yete elem asum et gitsa chi tsanachum Azerbaijan-ը, sa ayl harts e, inch veraberum e mer banakin yev mer kamavorakan jokatnerin, kartsum em paron Danielyan-ը ir hartsum zevakerpets. Եվ այո ակնհայտ է, որ մեր զինվորները, մեր կամավորականները առյուծի նման կռիվ են տալիս, եւ ուզում եմ Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի անունից երախտագիտության, շնորհակալության եւ գնահատանքի խոսք ասել բոլոր այն մարդկանց, ովքեր զենքը ձեռքին պաշտպանում են իրենց հայրենիքի ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը։ Եվ փառք բոլոր ընկած հերոսներին։ Շնորհակալ եմ։